Arachi Ayaskis poker tarika make tari. Vats havatatsek hetakskis janaparer. Naev djvar, vots or mes jogorti hamar es ambogch make tari aragantsam hasunatsel e ara hete. Aisor inke hasun hasun ara hete. Gaparakan arumov tnkvel e 106 tsar ais hatvatsov. Մենք այսպես ներքին կարգով ասում ենք 106 ծառայգի։ Սա ցեղասպանության 106-րդ տարելիցի նվիրված, իսկ Սարդարապատի 103-րդ տարեդարձի նվիրված 103 ծառը տնկվելու է այս հատվածում, ձեզանից աջ հատվածում։ Կտեղեկացնենք, տնկարկին եկեք, մասնակցեք, ունեցեք ձեր ծառը։ Արա հետը համալրվեց, Ara eta hamalrvets tsar aprogatsov, genats tsarov, tsar hishatakatsov, ayn hatvatsum pastarnerov tsarer kan, irenk bolore nshanakalits est mijotsarman tsarern en, menk espes nerkin kakov anvanumenk ara eti hangaran. Ambogch entatskum mi ban vor mer kogkin yerel e, da huisne yerel, urish voch mi ban. Այսօր 1 տարեկան է հայ ավանդույթի համաձայն 1 տարեկան երեխային հասուն երեխային անում են նվեր։ Նո խորհրդանշական ասեմ, նվերը խաչարձանն է, այն նվիրելը մեր ընկեր Համլետ Չոբանյանի ընտանիքը Ֆրեզնոյից, քանդակագործն է Արմեն Եղիազարյանը։ Եվ այսօր կատարվելու է օրհնանք, հաճարձանի օրհնանք, նու այսպես ասենք, այգին մկրտվում է, մկրտության ժամանակ երեխային նաև հոգևոր անուն են տալիս, մեր ցանկությունն է, մեր աղերսն է այդ անունը լինի Հույսի Արահետ, եւ այն Հույսի, որը ապրեցնող է, այն Հույսի, որը մեր հետ է, Եվ նորից, որպես ցանկություն, որպես աղերս, թող այդ հույսը մեզանից բոլորիցս եւ Հույսի Արահետից լինի համապատասխան։ Մենք այսօր ամենքս եկել ենք այստեղ կատարելու խաչքարի օգնության կարգ այստեղ Հույսի Արահետում, եւ որը որ նվիրված է լինելու, ինչպես որ ասաց պարոն Բաղդասարյանը, ցեղասպանության 106-րդ տարելիցին եւ Սարդարապատի ճակատամարտի 103-րդ տարեդարձին։ Մեկը տխուր առիթ է, մեկը ուրախ, բայց եւ տխրության պահին եւ ուրախության պահին մենք պետք է լինենք միասնական։ Մենք ունեցանք պատերազմ, 44 օրեր մեր տղաները կռիվ մղեցին, անհավասար պայքար մղեցին թուրքի դեմ, ցավոք սրտի զոհվելով, բայց նրանք շատ լավ գիտակցում են, որ եթե իրենք չկռվեն, չզոհվեն, Թուրքը կարող է հասնել միջով այստեղ։ Իրենք նվիրեցին իրենց ամենաթանկը, աստուց տրվածը, իրենց կյանքը, բայց մենք էլ որպես ապրողներ պետք է այնպես ապրենք, որ տղաները այնտեղ վերևից տեսնելով չզղջան։ Մենք պետք է ապրենք միասնական, պետք է ապրենք սիրով, ներողամտությամբ, եւ այս խաչքարը պետք է լինի հենց դրա վկայությունը։ Դեր ողորմյա Վասն շնորելուս մեծ եւ զարատ ողորմություն յուրս դեր աղաչեսուկ, դեր ողորմյա, վասն օրհնությամբս ամենահաղ դինելո սրբող աչինս դեր աղաչեսուկ, դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա, ով դեր մեր աստված, որ տարածեցեր աշխարհաստեղծ եւ զանարատ բազուկս քո ի վերա փրկավետ խաչին, Եվ հեղեր զարյուն խոսուր կեց ու ցանել ըս վտարանդյալսնի ծառայութենե մահու, դու նույն ինքնի Տեր մեր Հիսուս Քրիստոս, առաքյալ շնորհս ամենազոր եւ բարձրուցելուտ, բազգի քոյ մեզ զի առյալ սրբալուս մերոնավն, որ շնորհավոր ամենազոր եւ բարձրացյալ բազուկո սուրբ հոգին տարածեցել, հեղձուկ ի վրա խաչիս այսօրիկ անուն ամենասուրբ երդության, Զի արած ցե զորություն ամենահաղ ցուրտ խաչին, ի պահպանություն անձանց մերոց, ի պատճառս երկրպագության պաշտելի եւ երկրպագելի
Երյակ անձնավորությանն եւ միո աստվածությանն օր եւ որ թոյ հոգին սրբո այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն Ալելույա Օդես եւ սրբես նշոնս տերունյան ոչ նշոնով սուրբ հաչես եւ սուրբ Ավետորանոս եվ ավորը շնորև ամբամ, որ եվ որդվո, եվ հոգույն սրպո, աժմե մեջ եվ ավետյան սավետենից, ամեն, ալելույա, Ոչ նշոնով սուրբ հաչես եւ սուրբ ավետորանոս եւ ավորը շնորհիվ ամբամ, որ եւ որդվո եւ հոգույն սրբո, ոչ մի մեջ եւ ավետյանս ավետենից ամեն։ Օրհնություն եւ փառք օր եւ օրդվո եւ հոգին սրբո այժմ եւ միշտ եւ ամիտյանս ամիտենից ամեն։ Սուրբ հաչևս աղաչես սուկ ըստ էր ձեսովավ փրկեսես մեզի մեղաց եւ կեցուսը շնորհիվ ողորմության հյուրով ամենակալ Տեր Աստված մեր կեցո եւ ողորմյա հավատացյալների պահապան Եվ հույս Քրիստոս Աստվածն է, Պայր, Պահպանիր եւ Որդիր, Հայոց ազգը, Հայ եկեղեցին, Հայաստան, Արցախ, աշխարհի սահմանները, Հայոց բանակը եւ այստեղ գտնվող քո բոլոր հավատացյալներին, քո սուրբ եւ պատվական խաչիկներ քո խաղաղության, փրկիր, ազատիր, երևացող եւ աններևույթ թշնամիներից, արժանավոր համարիր գողությամբ փառավորեն քեզ հորը եւ սուրբ օգուն, Այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Աստված բոլորիս պահապանի, Տա Աստված, որ այսուհետ քաջքարեր դնենք միայն ու միայն մեր հաղթանակների առթով։ Աստված օրհնի բոլորիս եւ բարերարների ընտանիքին առողջություն, Աստված երկար տարիների կյանք բարգելի։ Շնորհակալություն։